Գեղարքունիքի մարզի Գանձա գյուղում փողին են հանձնել Արցախի հանրապետության առաջնագծում հերոսաբար զոհված ծնունդով գանձակեցի, սակայն ժամանակավորապես Երևանի հաղթանակ թաղամասում 4-րդ գյուղում բնակվող հրետանավոր 19-ամյա Նարեկ Սարգսյանին։ Հերոս զինվորի ընտանիքի անդամները այցելելով 4-րդ գյուղի տուն մնացել են ապշած։ Ճիվաղը կամ ճիվաղները կամ ինչպես նշում էին հավաքվածները, թուրքացած հայը կամ հայերը, իմանալով, որ ընտանիքի անդամները գտնվում են Գավառում, իրենց վշտով տարված և տեղի է ունենում հերոս զինվորի հուղարկավորությունը, տանը ոչ ոք չկա, բացել են պատուհանը և մտել բնակարան և այնտեղից կատարել գողություն։ Այս օրերին թե տեղական, թե համաշխարհային մամուլը ողողված է թուրք-ադրբեջանական հրոսակախմբերի կողմից կատարված փաստեր ապացուցող վայրագություններով, այդ թվում մարդկանց սեփական տների թալանման դեպքերով։ 4-րդ գյուղի բնակիչները ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանի հետ զրույցում ասում էին. «Էտականքը կամ տականքները ինչով են տարբերվում Ալիևից և Էրդողանից»։ Չէ՞ որ Նարեկը առաջնագիծն էր պահում և բազմաթիվ հերոս հայերի նման նահատակվեց։ Երեք ծնողները երեխային հողին են հանձնում, իսկ այդ օրը թալանում են նրանց տունը։ Ողջ տան սենյակները ամբողջովին տակնու վրա են արել, պահարաններից մինչև անկողին։ Թափթփուկը կամ թափթփուկները անգամ կոտրել են Նարեկի փոքրիկ կասան, որի մեջ ծնողները ամիսը մի քանի կոպեկ էին կուտակում այն նպատակով, որ հերոս տղեն բանակից վերադառնար և մի փոքր խնջույք կազմակերպեն։ Այդ աստիճանի տականքը երևի միայն թուրքն ու ադրբեջանցին ծնեն։ Ուզում ենք հավատալ, որ ոստիկանությունը կհայտնաբերի հանցագործին կամ հանցագործներին, ում նույնիսկ պատրաստ ենք մենք մեր ձեռքերով դատաստան տեսնել։ Նարեկը այնքան է խելացի եղել, որ անվճար ավարտել է Արաբկիր վարչական շրջանում գտնվող Երևանի ինֆորմատիկայի պետական քոլեջի ռոբոտաշինության բաժինը։ Մեծ ծրագրեր ուներ, ողջ թաղը գիտեր, որ նա միշտ ասում էր. «Բանակից գամ, ուսումը շահունակելու եմ և էլի կապս չեմ կտրելու բանակից»։ Մեր բանակը հզոր է, բայց որ մեր նման տղերքն էլ իրենց խելքով սատար լինեն բանակին, ապա թուրքը չէ, ազերին չէ, նույնիսկ աշխարի շատ գերհզոր պետությունների բանակներ չեն կարող ոտք գցել հայոց բանակի հետ։ Ու հիմա ծնողները վշտի մեջ կրկնակի վիշտ են ապրում, չգիտես ինչ ասես», նշում էին հարևանները։ Ֆոտոլրագրողի տեղեկություններով դեպքի մասին տեղեկացվել է արդեն ոստիկանության Մալաթիայի բաժնին, որտեղ հետաքրքրական բաժանմունքում նյութեր են նախապատրաստվում։ Կարդում ենք Շամշյան Քոմում։ Տարի ինչ չեն տարել։ Բայց արդեն գիտեն, չէ՞, տնեցիք։ Հա, գիտեմ։ Բալի Գավառում են, չէ՞։ Հա։ Քաղաքերը վաղը ինքնահող, այսօր ինքնահողն է։ Զինվորական գլխարկ չի, չէ՞։ Չէ, չէ։ Բայց են լուսամուտից են մտել։ Հա։ Կոտրել են։ Հա, ցելաֆոնը փոկել են, այն թաղանթը, էլի թաղանթային հատվածը։ Ալիևին է, բան ասեմ, բայց այո, բրես։ Վերան մարտիկ։ Բա։ Ու ասեմ, ի լավ էլ իմացել են, ում տուննա ու իրանք ստեղ չեն։ Սովա երևի այդ Ալիևի առած է, այս քայլի դեմ ոչ։ Ոչ մի բան, ապրես, թուրքացած հայ է, էլի։ Եթե ինի թուրքա, մեր չշնամին, հա։ Միտեղ բան է կարում, բայց էսի թուրքացած հայա, եթե հայ կարում ասես բան անի, էտի Ալիևից վերանա։ Այնց տեղից են մտել, այս տեղից էլ մտել են, ոտնա հետք էր բանման չկա, չէ։ Կա, բայց փորձագետ չէ եք է բանում կկա կրեկա։ Փորձագետը վաղնա գալու։ Համ տերյոշ ներկայությունը
տանդերը վշտի մեջ 15 տարեկան զինվորա հողին հանձնել։ Այդ զինվորը գնացել այս ես մարդկանց համար է կրվել, որ իմ իրակել մատել։ Սամանպայ են ամենաթեժ կետում։ Ամբողջ աշխարհը զինվորի համար այն երեխ են փոքր պոպոկա ծախում հավաքում որ զինվորին բան ուղարկի մարդիկ զինվորը գնացել դե զոհվել է 19 տարեկան ու մարդիկ ինչ որ մի բանով իրա ծնողներին թիկուն գլնեն ինչ որ մի բանով իրա ծնողների վիշտը կիսեն մի բան էլ ծնողների աշխատասնու այդ երեխուն ամեն ջերմուտը թալանը արի երեխու կասան են ես իմ կոմից ասում եմ ինքը եթե մենք բողոքում ենք Ալիևի դեմ մենք Ալիևի դեմ կարող ենք չբողոքենք, կարող ենք բողոքենք այսպես ոչխարի ծնունդների դեմ, որ հիմանա որը որից է, իրանք են Ալիևները։ Երեխու կասի մեջ փողը։ Ոչ թե իրա ծնողները տանջում են երեխու կասի մեջ գումար գցեն, որ բանակից գա ինչ-որ մի բան։ Նպատակով այդ կասան հավաքի, որ երեխու բանը հետ զորացրվի, բանակի քեֆն անեն։ Կասը ջարդ են տանել, ու մի լավ որ չեն ապրում, էսի տուննա, իրանց սա ամենի չերևում է, իրանց սո վարձով։ Վարձակալական հիմունքներով է մնում։ Վարձով ապրող մարդիկ է։ Ինքը Նարեկ Սարգսյան 19 տարեկան։ Երևի ամբողջ հայ ազգի պատմության մեջ ես չեմ իմանում, երևի էսի որ առաջինը չլինի, երկրորդը հազիվը։ Ամբողջ թաղամասը սկում են, ամբողջ թաղամասը Քյավառը, 4 գյուղից։ Միա թաղամասը գնացել է 4 գյուղ։ Այդ երեխու դիակը տենային, այդ երեխու դիակը տենային, այն ժամանակ կզգային էս ծնողների ցավը։ Հարևանություններով, որ 19 տարեկան պահում են, մեծացնում են, բերում են թաղելու ժամանակ դիակի կեսն են թաղում։ Փող սաղ զգան, իմանա որը որից է, դա ու այսպես բաներ չանեն։ Ու ամբողջ հայ ազգը սաղ հաղթանակը 4 գյուղը այդ դրանց ինչ ասես ասումա այս բանը այս ծնողների ցավը պետք է իրան կզգա ու դե ու մեր որ բրդիկ մորթել են տեղ տեղը որ էլ չկրկվի գյուղում ըստեի ասածով հայի դավաճանը հայ տականքի տեղն տական չկա եթե բռն մտենան ով արի բռնվեց ուրան պետք է բռնեք մորթ են գետ երեխու գերեզմանի մոտը որ վերանա բաբշե ինչ որ միտեղ որ այս գողությունը 10 օր առաջ չներ կամ մի ամիս այո բայց ուրիշ քաշին գողությունը արելա մարդը իր նեղության բանով արելա բայց ոչ թե ծնողը հոր իր երեխու դիակի վերևը կայնած, դիակի վերևը, գլխի վերևը կայնած, լացելուց ելնի մտնեն այդ երեխու ամեն ինչը տանը։ Փոխանակ մի բան բերել ստ բան անել, ծնողը գա տենա որ ստեղ մի բան օգտություն կա, գա տենա որ քարանել տալու։ Քարացան անեն, մենք անելու ենք, վիզ են գնելու անենք։ Պարկադի։ Սենց է մտել են ախպեր, սենց է թռը մտել են։ Ադե ցածրա զաբորը մտել են։ Նախ դեր իմացել են որ տունը մարդ չկա։ Զբաղված են իրանց սկով։ Պատմեսակ լացում են, արա լացում են, սարա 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 լաց